շատ փակագծեր կան, որ դեռ չեմ բացել եւ ես սկսել եմ խոսել այդ փակագծերը բացելու եմ եւ անհրաժեշտ է իսկապես որպեսզի լույսը բռնվի այս ամենի վերաբերյալ։ Մեր մտադրության մեջ չի եղել ինչ որ հակապետական, այսպես ասեմ, գործողություն իրականացնել կամ ինչ որ քայլեր իրականացնել, որ մահապոս կազմակերպել, դա երբևէ չի եղել։ Ի դեպ, շատ խոսակցությունների մեջ Վահան Շիրխանյանը ինքնաբավ օրինակ ասել է, որ իր համար տեսանելի որպես առաջնորդ, եթե երկրում տեղի ունենա հեղափոխություն, ընդունելի առաջնորդը օրինակ Սերյան Օհանյանը կարող լինել։ Հիմա ուշադիր ինձ լսեք, շատ կարևոր նյուանս եմ ասում, որի մասին չի խոսում, չի գիտես ինչի։ Ես մի հայտարություն եմ անելու, որոստեղության միգուցե հետաքրքիր արձագանքներ կարող է ունենալ։